Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը։ Ես Ժիրայր Ոսկանյանն եմ, զրուցելու եմ քաղաքագետ Ստեփան Գրիգորյանի հետ։ Բարև։ Պարոն Գրիգորյան, խոսելու ենք մեծամասամբ ղազախական իրադարձությունների մասին, դրա տարբեր ասպեկտների։ Մինչ մեր զրույցը սկսելը, ես հիշեցնեմ, որ Հայաստանի նախագահությամբ տեղի ունեցավ հապկանդամ երկրների on-line, այսպես ասենք, կոնֆերանսը, որի օրակարգում եւ առանցքում էլի ղազախական թեմաներ, եւ մի տեղեկություն հաղորդեմ ձեզ, Ղազախստանի նախագահ Տոկայևը հայտարարել էր եւ Twitter-ում նաեւ գրեց հազարավոր ահաբեկիչների ներկայության մասին Ղազախստանում, որն էլ հիմք էր, որ նա դիմել էր հապկին, որպեսզի հապկը այնտեղ ռազմական ներկայություն ունենա։ Twitter-ին այս գրառումը Ղազախստանի նախագահի հետից հեռացվել է արդեն իսկ պարզապես տեղեկություն։ Ըստ ձեզ ինչ է կատարվում Ղազախստանում։ Շնորհակալություն հրավերի համար։ Գիտեք, ես պետք է ասեմ, որ այն պրոցեսը, որ Ղազախստանում սկսվեց, բավական օբյեկտիվ էր։ Այն ակտաու քաղաք, Ժաոզեն, այդ տեղերում, այդ արևմտյան մասն է Ղազախստանի, մոտ Կասպյան ավազանի, Կասպյան ծովի, այնտեղ է գազը, նավթը մեծ մասը արտահանվում Ղազախստանում, այդ ռեգիոնը միշտ էր սոցիալական պրոբլեմներ ուներ։ Այդ մեծ գաղտնիք չի, 10 տարի առաջ հայտնի խլեբնի բունտի եւ այլ եւ այլ։ Այսքան սոցիալական բունտ էր ի սկզբանե։ Հա, Ղազախստանը բոլորս գիտենք, որ բավական դինամիկ զարգանում էր, բավական բազմավեկտոր քաղաքականությունը էֆեկտիվ օգտագործում էին Ղազախները, ու Նազարբայևը պետք է չպետք է մոռանալ դա։ Նազարբայևը կարողացավ Ղազախստանը դարձնել գործոն միջազգային մի շարք հարցերում, նաև այդ թվում միջուկային զենքի հետ կապված չտարածման այլ հարցերում ներդրումներ լրջագույն եկան Ղազախստան տարբեր տեղերից, Միացյալ Նահանգներ, Եվրոմիություն, Չինաստան, խոշոր խաղացողներից։ Ղազախստանը կարողացավ, բայց միաժամանակ շատ-շատ հարցեր դժվար էր լուծել օբյեկտիվ պատճառներով, ու սոցիալական վիճակը այս ռեգիոնում պարզվեց, որ բավական սուր է, բավական պրոբլեմատիկ է։ Ուրեմն Ղազախստանում ինչ սկսվեց, բավական օբյեկտիվ էր։ Այս ռեգիոնում սոցիալական պրոբլեմներ կան, մարդիկ ոտի կանգնեցին։ Բավական առաք տարածվեց, ստեղ այլ գործոններ նաև աշխատեցին։ Գիտեք, ես հետևում եմ ու տեսնում եմ դրական բաները արված Ղազախստանում։ Դուք գիտեք, որ Տոկայևը դեկտեմբերին վերացրեց մահապատիժը Ղազախստանում։ Շատ ու շատ փոփոխություններ հետաքրքիր այնտեղ արվել են, լուրջ պայմանագիր իրանք կնքեցին Եվրոմիության հետ եւ այլ եւ այլ, բայց նաեւ մարդիկ սպասում էին քաղաքական ռեֆորմների, որը եւ խոստում էին տալիս իշխանությունները, մասամբ անում էին, բայց ինչքան հասկացա, այդքան էլ բավարար չէ, դա է պատճառը, որ երբ որ սկսվեց սոցիալական այդ լարվածությունը, այդ բունտը սոցիալական, դա բավական սահմանափակ տարածքում էր ռեգիոնում, բայց քանի որ կային նաեւ քաղաքական պահանջներ, բավական շուտ տարածվեց։ Բայց պետք է ասեմ, որ Տակայևը արձագանքեց, ու դա շատ կարևոր է, դու գիտեք, ինքը ցրեց կառավարությունը, հայտարարեց, որ նոր կառավարություն կլինի, արձագանքեց այդ մտավախությունների, այդ պահանջի ժողովրդի, դա էլ մյուս կողմից դրական է, բայց դրանից հետո սկսվեցին անհասկանալի պրոցեսներ, դու գիտեք, Ալմատայի հետ կապված, ինչ-որ զինված մարդիկ հայտնվեցին, ու ստեղ իրոք մութ է, իրոք չես հասկանում, որտեղից, եթե մարդիկ խաղաղ ցույցերի դուրս եկան։ Այո, տարածվեց Ղազախստանում բավական առաք հարավային մասում։ Կառավարությունը արձակվեց, նրանց պահանջները կարծես կատարվեցին։ Կարծես, բայց միացան ինչ որ անսպասելի բաներ, դու գիտեք, որ կառավարությունը Ղազախստանի ու Ռուսաստանը հայտարարեցին, որ ինչ որ այնտեղ խմբեր մտան, Ղազախստան եւ այլ եւ այլ, բայց ինչու պրեզիդենտ Տոկայևը հանեց իր Twitter-ից այդ գրառումը, բացատրեմ ինչու։ Միգուցե սկզբից իրան զեկուցում էին, որ այս ձևի դրսից խմբեր եկան, բայց գիտեք, միջազգային հանրությունը սկսեց ապացուցնել պահանջեր, նույն Միացյալ Նահանգները, նույն Եվրոմիությունը, նույն Չինաստանը սկսեցին ասել, դե որտեղից է, որ մենք էլ իմանանք, էլի։ Ու ես կարծում եմ, որ ստեղ իրոք անհասկանալի վիճակ է, անհասկանալի, հետո ոնց ձեռք բերեցին ինչ-որ մարդիկ զենք, ոնց կարողացան ինչ-որ մարդիկ
ու այդ ցուցարարների հետ կապ չունեցող պարզ երևում էր։ Ինչ որ երիտասարդներ մտնել իրանց անվտանգության, Ալմատայի անվտանգության, ազգային անվտանգության այդ բաժանմունքի շենք ու զենք ձեր վերցնել, ստեղ մութ պատմություն է, պարզ է իրանք պետք է ուսումնասիրեն, բայց ինչ եմ ուզում ստեղ ասել։ Ուզում եմ ասել, որ կոպիտ ասած, այս իրավիճակով բավական էֆեկտիվ օգտագործեց Ռուսաստանը։ Օբյեկտիվ հիմքեր ունեին այդ բողոքները, բայց հետո ինչ որ ապակայնացում գնաց, ու Ռուսաստանը լավ օգտագործեց դա, ասելով, ահա, ապակայնացում է, եկեք զորքեր մցնենք։ Ես այդպես կձևակերպեմ։ Այսինքն, ի սկզբանե բունտը սոցիալական հենքի վրա էր, այնուհետև սկսեցին այլ տրամաբանությամբ զարգանալ իրադարձությունները, որից էլ օգտվում է Ռուսաստանը, հա, որովհետև հիմա այստեղ շատերը հարցադրում են անում սա Ռուսաստանն էր կազմակերպել, չգիտեմ, Թուրքիան էր կազմակերպել, տեղի ունեցողը ձեռնտու է Չինաստանին կամ Միացյալ Նահանգները կազմակերպել Ռուսաստանը, պահը որսած, այսպես բավականին հետաքրքիր մի ճապատկ էր կա։ Գիտեք, շատ լավ հարց տվեցիք, մեր հասարակությունը ֆանտաստիկա է։ Կոնկրետ հիմա Ղազախստանում գտնվում են մեծ թվով ռուսական զորքեր։ Հիմա Տոկաևը դիմեց, հիմքերը այդ դիմումի պետք է ստուգել, իրոք դրսից կար հարցակում, որ հապկը արձագանքի, դու գիտեք, հապկի կանոնդրության համաձայն, միայն այդ դեպքում, երբ որ դրսից է հարցակումը պետության վրա, այլ պետության կողմից, ոնց Ադրբեջանը հարձակվեց Հայաստանի վրա, կամ ինչ-որ տերորիստական խմբերի կողմից, եթե դրսի չկա, չես կարող միացնել այդ մեխանիզմը, բայց փաստը մնում է փաստ, որ Ռուսաստանը օգտագործեց ռուսական զորքերն էլ այնտեղ, ուրեմն ի՞նչ ամերիկյան հետքեր կամ ի՞նչ չինական հետքեր, նույնիսկ դա կամ թուրքական, կոնկրետ ռուսական զորքերը գտնվում են Ղազախստանում։ Ուրեմն նույնիսկ եթե կազմակերպիչ մենք չենք կարող ասել, ով այդ Ալմատայում այդ զինված բախումների կազմակերպիչը, դժվար է ասել, բայց նույնիսկ եթե դա չնայենք, փաստը մնում է փաստ, որ դա օգտվեց դրանից Ռուսաստանը, նույնիսկ եթե կապ չունի այդ բախումների հետ։ Օգտվեց Ռուսաստանը, միացրեց այդ հապկի մեխանիզմերը ու մցրեց զորքեր։ Ու փաստը մնում է փաստ, որ հիմա է գտնվում են մեծ թվով ռուսական զորքեր։ Ու ի՞նչն է հետագարկին, որ ռուսական զորքերը հենց վերահսկողության տակ վերցրեցին, այդպես օբյեկտներ, որ չեք հավատա։ Օրինակ Աստանայի, նո այսօրվա Նուրսուլտան, այդ մայրաքաղաքը Ղազախստանի, ասենք ԿԳԲ-ի շենքը, նո իրանք կոչվում է նացիոնալնե բեզապասնես, հա, ազգային անվտանգության կոմիտե, ասենք այդ շենքը վերահսկողության տակ վերցրեցին վերահսկողության տակ իրանց պրեզիդենտական ինստիտուտները, եւ Աստանայում, Նուրսուլտանում, եւ Ալմատիում աերոպորտները բոլորը վերահսկողության տակ վերցրեցին, շատ հետաքրքիր է, էլի ինչ օբյեկտ դեր վերցրեցին, ինչ եմ ուզում ասել, ու ծիծաղելի է լսել, որ ինչ-որ ուրիշ երկրներ դա նախապատրաստել էին, միջներ օգտվեց Ռուսաստանը, նույնիսկ եթե ինքը կապ չուներ այդ պրոցեսների հետ։ Շատ լավ, իսկ նպատակը ռուսական քաղաքականության այդ դեպքում Ղազախստանում որն է լինելու։ Գիտեք, ես մի քիչ ավելի լայն կոնտեքստով երկու խոսք ասեմ, շատ կարևոր է դա հասկանալ, քանի որ Ամերիկա ռուսական հիմա բանակցությունները այսօր սկսվում են, ՆԱՏՕ Ռուսաստան, ԵԱԿ Ռուսաստան, շատ կարևոր process է, ու ես չեմ կարող անջատել Ղազախստանի դեպքերից եւ Ռուսաստանի քաղաքականությունից, ամեն ինչ իրար հետ կապված է։ Նայեք, Ռուսաստանը ինչ է ասում, նո ավելի ճիշտ Պուտինը ինչ է ասում, այսօրվա ղեկավարը Ռուսաստանի, Կրեմլը ինչ է ասում, ու վաղուց է դա ասում, նվազագույնը այս վերջի 10 տարի, իրանք ասում են, ԱՊ-ի երկրները մեր ազդեցության գոտի է, ՆԱՏՕ-ն միք մտի ստեղ, ՆԱՏՕ, ինչի ես դու մտնում Ուկրաինայի հետ աշխատում, ինչի ես մտնում Ղազախստանի հետ աշխատում, ինչ միջալոց միջադեպի մասին, երբ որ դեկտեմբերի 28-ին ոչ ֆորմալ սամիտ էր, գագաթաժողով էր Սանտ-Պետերբուրգում, ու Պուտինը հրավիրեց ԱՊ-ի երկրների ղեկավարներին, այնտեղ Տոկաևը ելույթ ունեցավ, ու Տոկաևը ասաց, որ պետությունները անձամբ ես եմ լսել այդ հատվածը, այդ գագաթաժողովի, ինքը ասաց, նայեք, անպայման չի, որ պետությունը ունենա միջուկային զենք,
դու որ կայուն լինի, պաշտպանված լինի։ Դու կարող ես նաև բազմավեկտոր քաղաքականություն վարել, բոլոր ուժային կենտրոնների հետ աշխատես, բոլորի հետ հարգես իրանց շահերը եւ այլն, ու լինես կայուն եւ այլն, ու այդ զարգացրեց այդ միտքը, ու Պուտինը իրան հակաճառեց։ Ինքը ասեց, Սադամ Խուսեյնն էլ նույնը ասում էր, հիմա ուր է ինքը։ Միտքս ինչու՞ է։ Ռուսաստանի քաղաքականությունը հիմա Ռուսաստանը չի ցածում։ Ինքը ասում է, ԱՊ-ի երկրները իմ ազդեցության գոտի են։ Իրանք պետք է աշխատեն մենակ մեզ հետ, անվտանգությունը կապեն մեզ հետ, մեր զորքերը այնտեղ պետք է լինեն ու վերահսկեն իրավիճակը։ Ու ավելին, իրանք ինչ են ասում Պուտինը, որ շփոթմամբ սովետական միությունը համարվում էր որպես 15 սոցիալիստական հանրապետությունների դաշինք։ Դա Ռուսաստանն էլ, որտեղ որ ապրում էին տարբեր ազգեր, իրանց տարածքներում, բայց ամբողջությամբ դա Ռուսաստանն էր։ Այդ նոր տարերը շատերը չզգացին այդ Պուտինի քաղաքականության մեջ այդ փոփոխությունները ու նոր տարերը, տարերը իր մեծ քաղաքականության մեջ։ Ավելին ինքը ասում է, որ ՆԱՏՕ-ն, Միացյալ Նահանգները, ռազմական իրանց կառույցները չպետք է մոտենան ոչ միայն մեր սահմաններին, նաև ԱՊ-ի երկրների մեջ մտնեն։ Ու մենք առաջարկում ենք, այդ իրանց ուլտիմատումն է, դուրս բերել զորքերը, տես չկուտակել զորքերը, ինֆրաստրուկտուրան Ուկրաինայում, Վրաստանում, Ղազախստանում, Հայաստանում ՆԱՏՕ-ի չդնել եւ այլն, այլ, բավական կոշտ դիրքորոշում է։ Ու եթե դուք նայում եք այդ կոնտեքստով, զարգանում է Ռուսաստանը, անեքսիա արեց Ղրիմի, Ռուսաստանը մցրեց զորքեր Ղարաբաղի կոնֆլիկտի գոտին, Ռուսաստանը մցրեց զորքեր Հայաստանում հարավում, Ռուսաստանը մցրեց զորքեր Ադրբիջան, Աղդամի այդ կենտրոնը դիտորդական, որտեղ ռուսները ու թուրքերը, դա Ռուսաստանի զորքն է։ Ռուսաստանը զորքեր մցրեց նո հայտնի Աբխազիա, Հարավային Օսիա, հիմա մցրեն զորքերը Ղազախստան։ Պատարվակները, բաները, պատճառները տարբեր են, տարբեր իրավիճակներ են, բայց ինքը բավական առաք ծավալվում է նաև ուժային այդ մեծ տարածաշրջանում։ Ուստեղ ես ուզում եմ ասել, մենք պետք է այդ կոնտեքստով էլ նաև այդ զարգացումները, ոչ միայն նեղ կոնտեքստով, Հայաստանի շահերից կբխում է, չի բխում, դա էլ կարևոր է, բայց այդ լայն կոնտեքստը երբ որ տեսնում ես, հասկանում ես, ոնց պետք է արձագանքես, ինչ վտանգներ կարող է լինել։ Եթե ճիշտ հասկացա ձեր նկարագրած պատկերը, ապա փորձեմ շարունակել հետևյալ մեջբերմամբ, որը ասում է Միացյալ Նահանգները պետք քարտուղար Բլինքենը, որ Պուտինը ուզում է վերականգնել խորհրդային միությունը կամ այդպիսի փորձ է անում, եւ նա այս հարցին այսպես է պատասխանում հետևյալ կոնտեքստում՝ Ուկրաինայում Բելարուսի ինտրուցիաներին, Ղազախստանի դեպքերին, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև կոնֆլիկտին, ռուսական զորքերի ներգրավման հարցին է այսպես պատասխանում, հա, ձեր ասացի տրամաբանության մեջ է կարծես նրա պատասխանը, եւ դուք հիշեցիք Միացյալ Նահանգները Ռուսաստան մեկնարկող բանակցությունները։ Լավ, շատերին ասում են, թե ԽՍՀՄ-ի վերականգնումը Միացյալ Նահանգների բացառապես շահերից կարող է բխել կամ դրա վերականգնման իմիտացիան, այսպես ասած։ Նո, ինչ որ շապով Ռուսաստանը դա էլ ասում է։ Ռուսաստանը ինչ է ասում։ Նայեք, պատերազմ էր հայ-ադրբեջանական։ Ես կանգնացրեցի, չէ՞, պատերազմը։ Ապակայունություն գնաց Ղազախստանում։ Ես կանգնացրեցի։ Դուք ուզում եք, որ ապակայունացվի Ղազախստանը։ Պարզ է, ոչ ոք չի ուզում։ Բայց այդ լոգիկան իմ կարծիքով չի անցնի Արևմուտքի հետ։ Բացատրեմ ինչու։ Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը պատասխանեցին։ Իրանք ասում են, այո, մենք հարգում ենք ձեր շահերը, ձեր անվտանգության համակարգը, ուզած-չուզած պետք է հաշվի առնենք, այո, մենք դա հարգում ենք ձեր իրավունքները, բայց դուք պետք է խլեք սուվերեն իրավունքը Ուկրաինայի, օրինակ որոշել, ինքը ՆԱՏՕ-ի անդամ է, թե ՀԱՊԿ-ի անդամ է, Վրաստանի իրավունքը ՆԱՏՕ-ի անդամ, թե այդ իմաստով նահանջ չի ապրի Միացյալ Նահանգները եւ Եվրոմիությունը։ Ավելին ասեմ, դու գիտեք, 2 թե 3 օր առաջ Բորելը, արտգործնախարարը Եվրոմիության, այդպես ասենք, հա, ինքը գտնվում էր Ուկրաինայում, նաեւ Դոնբաս գնաց, ու ինքը այնտեղ հայտարարեց, որ մենք գիտենք, որ դուք մտահոգված ենք, որ այդ բանակցությունների ժամանակ մենք կոպիտ ասած
ազդեցության գոտիների աշխարհը բաժանենք, ոնց եղել է երկրորդ համաշխարհային պատերազմից հետո, երբ որ սոցիալիստական ճամբար ստեղծվեց, չէ՞, Վարշավյան պակտ դեր եւ ՆԱՏՕ-ն, այնպես չի լինի, ձեր իրավունքը ընտրություն կատարել, մենք կպաշտպանենք։ Ուրեմն պատասխանները Ռուսաստանին հիմա էլ գնում են։ Նույն Բլինքինը, երբ որ ասաց ուզում են վերականգնել միացյալ նահանգները, ինքը դրական իմաստով չասաց, հենց բացասական, որ Ռուսաստանը նաև ուշ կիրառելով ուզում է դա լուծել, տարբեր հնարքներ օգտագործելով, ու ավելին ես ասեմ, վերականգնել սովետական միությունը հին ձևով չես կարող, Բալտյան երկրները բացառվում է Վրաստանը, Ուկրաինան, որ գնան, ես նույնիսկ կասկածում եմ, որ Ադրբիջանը կհամաձայնվի նույնիսկ այդ գնով, որ Ղարաբաղը իրան տան, մի մասը տվեցին, ինչի, որ Ադրբիջանը մտնի ԵԱՏՄ, տեսակ չեն մտնում, միտքս ինչում է, ես չեմ կարծում, որ դա կպսակվի հաջողությամբ, բայց Ռուսաստանը իր քաղաքականությունը վարում է, մենք պետք է հասկանանք, այդ ուժային քայլերը Ռուսաստանը կշարունակի, ստեղ ինչքան ռեսուրս ունեն, կդիմանան, չեմ դիմանա, դժվարանում եմ ասել, օրինակ եթե հիմա չպսակվեն հաջողությամբ այդ բանակցությունները Ռուսաստան միացյալ նահանգներ, Ղազախստանի պատճառով սանկցիաներ կսկսեն կիրառվել։ Միանշանակ Հայաստանը կտուժի դրանից։ Միանշանակ Հայաստանը կտուժի, պարզել չէր, ինչի մեջ ընկանք մենք։ Ես իմիջիալոց միջև գալը ստեղ լսում էի ու մի քանի ելույթներ այս գագաթաժողովից, որը այսօր էր հապ երկրների, մի քանի ելույթներ լսեցի Ղրղստանի, Տաջիկստանի ղեկավարի, վերջի ամփոփ ելույթը Վլադիմիր Պուտինի, անկեղծ ասեմ, եթե ես չհասկացա, ինչ կապ ունի այդտեղ Հայաստանը, չոր տալիբների հետ կապված, մենք պրոբլեմ ունենք տալիբների, մենք քիչ պրոբլեմ ունենք, որ հիմա տալիբների հետ պրոբլեմ ունենանք, այնտեղ բավական շատ է շոշափվում, ինչ որ տալիբներից վտանգներ եւ այլ, ամեն մեկը իր ցավերը բերում է, այդ ուրիշ ռեգիոնա, ուրիշ շահեր, ուրիշ խաղացողներ, ու այնտեղ վտանգավոր խաղացողներ կան, այնտեղ նաեւ կրոնական գործոն կա, չէ՞, ծայրահեղ իսլամի, մենք ինչ կապ ունենք դրա հետ, ու գիտեք, շոշափվում է մեր անունը, ու ասեմ, դրա բացասական արձագանքը նաև գալիս է նրանից, որ Հայաստանը այսօր նոմինալ նախագահում է այդ կազմակերպությունը, պարզան ռեալ նախագահը Ռուսաստանն է, բայց Հայաստանը նոմինալ նախագահն է, վարում է նիստել Նիկոլ Փաշինյանը, այդ ամբողջ ասածը հետո կվերագրվի մեզ, ես ճիշտ ասած այդպես էլ չհասկացա, ինչ կապ ունենք մենք այդ, դուք եթե խնդիրներ, վտանգներ, ռիսկեր եք տեսնում Հայաստանի, այո, ես ուզում եմ այդ իմ մտահոգությունը ուղղել կառավարությանը, քանի որ նորից կրկնում եմ, նույնիսկ եթե մենք ավելի զգուշպես պայենք, ասենք ռազմական խումբ չուղարկենք, ինքը փաստը, որ մենք հիմա նախագահում ենք ապկում, դա բերում է նրան, որ մեզ հետ են կապում, օրինակ ինձ այս վերջի ժամանակներս մի քանի նամակ ուղարկեցին Եվրոպարլամենտի անդամները, այս խեշ մարդիկ այդպես էլ չեն կարող հասկանալ, մենք ինչ կապ ունենք կենտրոնական Ասիայի հետ, ինչ կապ ունենք թյուրքալեզու ժողովրդների հետ այդ կոնտեքստով, որ ինչ-որ զորք ենք ուղարկում կամ խաղապաներ կամ ինչ, անկեղծ չեն հասկանում, այդ էլ երկիր, որը հարցակման տակ է, այդ մեր տարածքների ներխուժումը չի վերացվե, անկեղծ, ու քանի որ հիմա ասոցիացիան ուժեղ գնում է Ռուսաստանի այդ զորքերի հետ, որոնք մտան Ղազախստան, անորոշ վիճակը, Ղազախստանը օբյեկտիվ էր այդ խնդրանքը, թե ոչ, այդ ամբողջ փաթեթը հիմա ջարդվում է նաև այդ թվում մեր գլխի վրա, ու վտանգները ո՞րն են, եթե դու ավտորիտար ռեժիմների հետ ես, եթե դու չես հարգում դեմոկրատիայի սկզբունքները, որ ներքին գործերի մեջ, ներքին քաղաքական զարգացումների չպետք է միջամտես, այդ էլ զենքով, եթե կարող ես խորհուրդ տալ, քննարկել, ոչ ոք դեմ չի, բայց ասենք ինչ-որ խաղապահ ուղարկես, իրանք չեն հասկանում, ուրեմն որտեղ ենք մենք, իդեպ ասեմ ձեզ, վերջի ժամանակներս, վերջի երեք ամիսը մեր դիրքերը միջազգային շատ ամրացան, Միացյալ Նահանգներ, Եվրոպան սկսեցին ակտիվ աշխատել, այլ երկրներ, տարբեր Հնդկաստան, Իրան, ինչ որ դրական բաներ սկսվեցին ձևավորվել, հիմա այս քայլը, գիտեք, անհասկանալի քայլ է աշխարհի համար, դա կարող է բերի նրան, որ իրանք դեռ չհասկանան ինչ է լինելու, ես դեռ չեմ ասում, որ ինչ որ ժամանակ հետո եթե զորքերը Ռուսաստանը դուրս չբերի Ղազախստանից, հավաստիացնում եմ ձեզ, սանկցիոն քաղաքականություն կսկսվի, ու
ստեղ նաև պետք է գումարեմ։ Համոզված եմ, դուք հիմա մտածում եք սանկցիաներ, բանից Ամերիկա, Եվրոմիություն, դուք գիտեք, որ բավական ցավոտ ընկալեց այդ իրադարձությունները Չինաստանը, որը արտգործնախարարության մակարդակով ասաց, որ դա ներքին գործերն են Ղազախստանի ու մենք չենք միջամտի, թող Ղազախստանը իր հնարավորություններով լուծի հարցը։ Մենք գիտենք, որ այնտեղ ինչ որ դրսից ներխուժում չկար։ Ուրեմն նույնիսկ Չինաստանի հետ կարող է ունենանք ինչ որ խնդիրներ։ Դրսի իրանք ասում են, բայց դուք ինչ կապ ունեք, ինչի՞ այնտեղ մտակ։ Ու ավելին, ես ապարտեմ հիմա շատ հարգելի ժերայ, ու ավելին, հիշում եք, երբ որ խոսվում էր, որ կենտրոնական ասիական տարածաշրջանը, հրավկովկասյան ու կենտրոնական եվրոպական հապկի մեջ են մտնում, ստեղ Բելարուսնա, Կովկասից մենք ենք հարավային եւ կենտրոնական ասիական 5-ից 3 երկրներ։ Հիշում եք, նույնիսկ հնարկվում էր, որ կոպիտ ասած, եթե ռազմական ինչ-որ քայլեր, այդ ռեգիոններում առանձին-առանձին երկրներ կլինեն։ Քաղաքական նույնիսկ աջակցություն տան, բայց առանձին լինեն։ Դա էլ պատճառը, որ օրինակ ես կառավարությունը ինձ հարցրել, ես կառաջարկեի դիմադրել այդ քայլերին անիմաստ է, ուղղակի մեզ չեն հասկանա, նաև այդ ում կնեղանա Ղազախստանը միատել, մեզանից նեղացած կմնա, մենք էլ իրանցից, չէ, Տոկայևը ինքը խնդրի, չէ, որ, то есть քաղաքական դաբրով մենք կարող ենք տանք, բայց ինչի զորք ուղարկել, մենք կարող ենք զորք չուղարկել, то есть ավելի ճկուն գտնվենք, ինչու, մենք մեր պրոբլեմները ունենք, մենք կարող ենք այդ բացատրություն տանք, բայց երկրորդը ամենակարևորը, այն, որ հապկը բաղկացած է 3 տարածաշրջաններից ու կարող են չառանջվել իրան հետ, եթե ուժային լինի, դա նույնիսկ փաստաթղթային բանով ֆիքսված է։ Շատ լավ, եթե ընդունում ենք, որ այսպես ասենք, հա, Հայաստանը կամավոր պարտադիր մասնակցում է Ղազախստանի ներքին խնդիրների ինչ-որ հանգուցալուծումներին, որը ռիսկեր է պարունակում մեզ համար եւ այլն, հակառակի դեպքում, որ ասում եք, պետք է ավելի ճկուն գտնվել, հա, արդյոք Հայաստանը այնպեսի վիճակում է հիմա, որ կարող է նման ճկունություն դրսևորել եւ հակառակի դեպքում Հայաստանի չմասնակցությունը այդ գործողություններին ինչ ռիսկեր կարող է ունենալ։ Նախ ուզում եմ ասել, որ այո, մեր ռեսուրսը սակավ է։ Դա է պատճառը, որ ես չեմ քննադատում կառավարությանը, որ ինքը համաձայնվեց, քաղաքական համաձայնություն տվեց այդ գործողությունների զորք ուղարկել։ Այդտեղ կա օբյեկտիվ փաստ։ Օբյեկտիվ փաստը կա, դրա համար ես չեմ քննադատում։ Ես քննադատում եմ դրա համար, որ նաև խաղապահներ ուղարկեցինք։ Ես համաձայն չեմ այդ մասի հետ։ Օրինակ, մենք կարող ենք նաև վետո իրավունք օգտագործել։ Ասել Ադրբեջանի դեպքում դուք մեզ չեք աջակցի, մենք էլ ձեզ հիմա չենք աջակցի։ Ու վետո Հայաստանը դներ, ու ոչ մի ռազմական այդ աջակցություն Ղազախստանին չէր կարող տրվել, բայց ակնհայտ է, չէ՞, մենք հասկանում ենք, որ այդքան ռեսուրս չունեն դուրս գալ Ռուսաստանի դեմ, բոլոր այդ երկրների դեմ, ովքեր իրանք շահերը ունեն։ Չունենք։ Այստեղ ես կառավարությանը ասում եմ, համաձայն եմ, որ դուք համաձայնվեցիք այդ որոշման հետ քաղաքական մասով, բայց ռազմական գործողությունների մասով, то есть խաղապահներ ուղարկել, այդ մասով մենք կարող ենք դիմադրել։ Ուստեղ արգումենտները շատ հասարակ են։ Դուք մեզ չաջակցեցիք։ Հապկը ակտիվ չէր։ Հիշում եք, բոլորը ասում էին, մեր այդ կազմակերպությունը մեզ չեն աջակցում, միջև էդ էլ Ղրղստանը խնդրում էր աջակցություն, երբ որ Ղրղստանում այդպես ներքին իրոք լարված վիճակ էր, իրոք քաղաքացիական պատերազմի շատ մոտ էր, նույնիսկ դրսից ոչ մի ներխուժում չկար, բայց ներսում ահավոր էր, իրանք խնդրեցին, դե օգնենք, էլի, եւ այլ եւ այլ, ֆորմալ կանոնադրության համաձայն ճիշտ էլ մերժել, բայց ոչ ֆորմալ, ֆորմալ չմերժեցին։ Երբ որ Ռուսաստանը էր պետք էր, տեսակ ոնց սկսեցին այդ մեխանիզմները աշխատել։ Ինչու Ղազախստանի դեպքում որոշում ընդունվեց, քանի որ Ռուսաստանի շահից էր բխում, որ Ռուսաստանը ստեղ զորք մտցնի։ Որ կոնտրոլի տակ պահի, այո, Ղազախստանը լուրջ զարգացող երկիր է, որ կոնտրոլի տակ պահի այդ երկիրը։ Ու դրա պատճառով սկսեց աշխատել հապկը, ու մերոնք հիմա գիտեք, չէ, մի քիչ միամիտ շատեր ասում են, տեսակ աշխատեց մեխանիզմը։ Մեր դեպքում հիմա ներխուժում Ադրբեջանը անի, նորից մեզ չեն աշխատեն։ Չէ, դե պարզա, այդ հապկը չի ստեղծվել Հայաստանի աջակցելու համար, մենք տեսանք դա պատերազմի ժամանակ, պատերազմից հետո։
բայց ձեր հարցը շատ կարևոր է այդ վերջի հարցը ուզում եմ ասել այո ընդունում եմ որ ռեսուրսը սակավ են որ թող ոչ ոք չմտածի որ գիտեք մենք չենք հասկանում որ սակավ են ռեսուրսները բայց մանևրելու միշտ հնարավորություն կա մենք կարող ենք ավելին ձեզ ասել մենք կարող ենք ուղղակի հրաժարվել այդ նախագահությունից փոխանցել Բելարուսին դու գիտեք այբուբենավ մյուսը գալիս է Բելարուսը Լուկաշենկո հաջուկով այդ ֆունկցիան գիտեք աշխարհը ոնց է շատ հետաքրքիր է աշխարհի համար հաճախ շատերը չեն խորանում աշխարհում հարցերի նույնը մեր լսողները շատերը մարդիկ հավատալով փորձագետին չէ ընդհանուր ընկալում են բայց չեն խորանում ու դա նորմալ է ինչի համար տարբեր մասնագետներ տարբեր ոլորտի եւ այլ եւ այլ անպայման չի մարդկանց խորանալ եթե իրանք հավատում են փորձագետին քաղաքական գործիչին երաժշտում են եւ վերջ նույնը էստեղ հիմա տարբեր երկրների դիվանագետները նստած հերոստալիկների դիմաց լսում են որ մեր վարչապետը վարում է այդ նիստը ու որոշում ահունթունում զորք մտցնել հիմա բոլորը կսկսեն խորանալ հա որ զորքը ռեալ ցեղ շահը ռուսական էր եւ այլ եւ այլ նվազագույնը նվազագույնը կասեն հայաստանը ռուսաստանի հետ միասին պատասխանատվություն դե գոնե ֆորմալ իմաստով այդպես է եթե մենք ենք նախագահում եւ որոշումը կայացնում ենք հա ուրեմն մենք կարող ենք հրաժարվել ժամանակավոր այս փուլում հրաժարվել նախագահությունից ինչ եմ ուզում ասել միշտ ձևեր կան տես չը կոպիտ հասած թարսվել ռուսաստանի հետ հաշվի առնել ռուսաստանի շահերը ուզած չուզած բայց մյուս կողմից ասենք մեղմացնել մեզ համար բացասականը դու գիտեք բավական ակտիվ հիմա օգտագործում է նաև Թուրքիան այդ փաստը որ մենք մտանք ես մի փաստ ձեզ բերեմ Դավիթ Օգլուն Թուրքիայի նախկին արգորդ նախարարը, որը ազդեցիկ մարդա եւ այսօր Դավիթ Օգլուն։ Ինքը այդ առարցուն առեց, մեզ մտահոգում է, որ թուրքալեզու պետություն Հայաստանը զորք ուղարկեց։ Ինչ զորք 100 հոկանոց խաղապահների խումբը մի փոքր օբյեկտ հազիվ թե ասենք պաշտպանի, որ կայունություն լինի, բայց տեսակ օգտագործեցին ու թուրքալեզու աշխարհում դա իր արձագանքը կստանա բացասական ու միանշանակ բացասական շատ լավ այդ դեպքում այս իրավիճակից հա մենք շատ էս խոսում ենք սրա հետևանքների մասին սրանք ինչ որ ձևով օրինակ կարող են ազդել Հայաստանի եւ Արևմուտքի հարաբերությունների վրա Հայաստանը դիվանագիտական հարաբերությունների 30-ամյա կետոնում միացյալ նահանգների հետ փորձում են որոշակի ինչ որ օրակարգեր ձևավորել մենք գիտենք Եվրամիության հետ բաղականին լուրջ գործընթացներ կան մենք օրինակ կարող ենք հիշել զուտարևելյան գործընկերության ծրագիրը դրա շրջանում Հայաստանի սպասվելիք տրամադրվող նյութական մեծ ծավալի աջակցություն եւ այսպես շարունակ կարող են այս process-ները ինչ որ ձևով ստվերել մեզ համար շատ կարեւոր նշանակության այդ գործընթացները։ Միանշանակ կստվերեն, ես չեմ ասում, որ Եվրոմիությունը կհրաժարվի աշխատելու մեզ այդ միացյալ նահանգները, բայց ոգևորությունը, որով իրենք ուզում են օգնել անկում կապրի ոգևորությունը գիտեք մենք իրոք եվրոպայում ու ամերիկայում շատ ու շատ կողմնակիցներ ունենք չեք պատկերացնում եւ առանձին պետություններ եւ հայտնի քաղաքական գործիչներ պարլամենտի անդամներ իրենց ոգևորությունը անկում կապրի քանի որ իրանք ասում էին Հայաստանին ստիպեցին, Հայաստանին ջարդեցին, Հայաստանին մենք չօգնեցինք, մենք մեղավոր ենք, պետք է օգնենք, այս քայլից հետո կասեն, չէ, Հայաստանը ձգտում է դեպի այդ ավտորիտար կոշտ ռեժիմների համագործակցություն։ Ուրեմն ոգևորությունը ու պատրաստականությունը կթուլանա, ու ես մի քիչ մտավախություն ունեմ, որ Չինաստանն էլ Չինաստանն էլ մտահոգված կլինի, քանի որ Չինաստանը շատ բացասական նայեց, դա արտահայտվեց շատ զուսպ ձևով իրանց արտգործնախարարության հայտարարության, որ Ղազախստանում ոչ մի դրսից հարցակում չկա Ղազախստանի վրա, թող ներսում իրանք լուծեն իրանց հարցերը։ Բայց իրանք էլ չինացիներն են, ովքեր միշտ պատրաստ են մեզ հետ աշխատել, մի քիչ կխուսափեն, ել ավելի զգուշավոր կլինեն մեր նկատմամբ։ Բայց ես ուզում եմ ասել, գիտեք, ամեն մի վիճակից կարելի է դուրս գալ, նույնիսկ այս խալից։ Ինչ որ ժամանակ հետո, երբ որ կայունանա, ուղղակի հետ կանչել մեր զորախումբը։ Եվս մեկ հարց, մի քանի օրից մեկնարկում է հայ-թուրքական հարաբերությունների կարգավորման գործընթացը, ամենից դեպս առաջին հանդիպումն է տեղի ունենում։ Սա կարող է ազդել այս process-ի վրա։ Թե ոչ։ Ну դժվար է դեմ ասել, դեր կապը այդպես կոշտ կապ չեմ տեսնում։ Ну Թուրքիան փորձում է։
Թուրքիան ասում է կա խորուրդ թուրքալիզու պետությունների ու լավ չի որ Հայաստանը ինչ որ միջամտում է Թուրքիան ավելին Թուրքիան ասում է այնտեղ պետք է խաղապահներ եթե ուղարկվեն թուրքալիզու պետություններից ես իրենք ասում են Ռուսաստանը չպետք է լիներ Հայաստանը Բելարուսը բայց չեմ կարծում որ ուժեղ կազդի քանի որ Թուրքիան էլ շագրգռված է գիտեք ինչու սա պետք է այդ պրոցեսը Թուրքիային մի քիչ լավացնելու համար Ամերիկայի հետ հարաբերությունները շատ ծանր է թուրք-ամերիկյան հարաբերությունները ամերիկան ասեց Թուրքիա եթե դու ուզում ես որ ես փոխեմ կարծիքը ճանապարհը բացես դեպի Սև ծով Հայաստանի համար ամերիկան իր նախապայմանը դրեց ու Թուրքիան մտնում էր այդ process նաև ոչ միայն բայց նաև այդ պատճառով որ մի քիչ ամերիկան մեղմացնի իր քաղաքականություն Թուրքիայի նկատմամբ ավելին Թուրքիան գիտեք հիմա սկսում է բանակցություններ որ F-35-ը իրան ծախեն ամերիկացիք միջև այդ ամերիկացիք լսել չէին ուզում իրանց պատասխանը որն էր գնացեք ձեր գործերով զբաղվեք հիմա ամերիկան չմերժեց դա ինչի է քանի որ հայ-թուրքական ինչ որ սկսվեց process միացյալ նահանգները միշտ ասում են հայ կական հարաբերությունները մենք շահագրգռված ենք։ Ստեղ մեծ դեր ունի նաև Ռուսաստանը այս process-ում, բայց ուզում եմ ասել միացյալ նահանգների, որ մի քիչ սիրտը շահի, Թուրքիան կգնա այդ process-ը։ Եթե մենք նշում ենք, որ Ղազախստանում այնինչ սկսվեց, սկսվել էր սոցիալական հենքի վրա եւ համարում ենք սոցիալական բունտ եւ հետո այն ինչպես օգտագործվեց, ինչպես այն տրանսֆորմացվեց եւ արդյունքում ինչ եղավ, հա, այսինքն կարող ենք հետեւություն անել, որ օրինակ, չգիտեմ, մի օր էլ Հայաստանում սոցիալական ինչ-որ բունտի ժամանակ անհրաժեշտության դեպքում հապ զորքերը կհայտնվեն օրինակ Երևանում։ Գիտեք, այս պրեցեդենտը Ղազախստանի շատ վտանգավոր է։ Նո, մենք ճիշտը խոսանք։ Նախկինում հապկի մակարդակով այս դեպի որոշումներ չեն ընդունվել։ Հա, Ռուսաստանը մտավ Վրաստան, Աբխազիա, Ասետիա, մտավ Ուկրաինա, Ղրիմ, բայց դա անում էր ինքը միակ Ռուսաստանը։ Կարող են քննադատել, շատերը քննադատում են, սանկցիա կիրառում են, այդ առանձին քննարկման առարկա է։ Բայց որ հապկը դաբրոտա, հապկը, որ զորք մտնեն, այդ դեպքում երբ որ արտակին աշխարհից չկա վտանգ պետության համար, դա նախադեպ է։ Այո, այդ նախադեպը կարող է տարածվել հետո այլ երկրների վրա, օրինակ Բելարուսի դեպքերի ժամանակ, անցած տարվա հեղափոխության ժամանակ, հապկը ընդհանրապես չմիջամտեց, Ռուսաստանն էլ գոնե բացահայտ զորք չհամարձակվեց ուղարկել։ Կարող է տակից ինչ-որ աշխատանք, այդ ես չգիտեմ, բայց չհամարձակվեց։ Հիմա, այո, հիմքերը ստեղծվեցին, որ զորքերը ուղարկի հապկը, եթե այլ երկրներում ինչ-որ process-ներ սկսվեն։ Գիտեք ինչու՞մ է problem։ Երբ որ երկրում սկսվում են process-ներ, բոքի, ալիք, եւ այլ, եւ այլ, ո՞նց են լուծվում այդ հարցերը։ Իշխանությունները պետք է երկխոսության մեջ մտնի այդ ընդդիմադիր լիդերների հետ։ Այո։ Վերջ, այդպես պետք է լուծվի։ Ես չեմ ասում, որ բռնությունը բոլոր կողմերը պետք է քննադատեն, նո պարզ է դա, բայց երկխոսության միջոցով պետք է լուծվի, այլ ոչ թե ուշ կիրառելու միջոցով էտել կանչել դրսից զորքեր։ Ես իմիջանալ ձեզ ասեմ, որ Ղազախ ժողովուրդը, ես մի քիչ ճանաչում եմ Ղազախներին, շատ թասիբով ժողովուրդ է, իրանք շատ նեղացած են, որ դրսից ինչ-որ տղա բերեցին, դա էլ նյուանսներ են։ Ես հասկանում եմ Տոկայեվ պրեզիդենտին, ում հետ առիթ ունեցել եմ մի անգամ հանդիպել, շատ ինտելիգենտ մտածող մարդ է, ես չեմ բացառում, որ ինքը իրոք վախեցավ, որ սկսվեց դիստաբիլիզացիան, ինքը իրոք մտահոգվեց, բայց ժամանակ անց ես կարծում եմ հասարակությունը իրան այդ հարցերը կտա, դու ունեիր բանակ, դու ունեիր ներքին գործեր, օգտագործեիր, ստեղ չի բացառվում, որ ներսի ինչ-որ խնդիրներ կային, նո ժամանակը կբացի այդ բագգծերը։ Շնորհակալ եմ ծրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, տաղավարում քաղաքագետ Ստեփան Գրիգորյանն է։ Շարունակեք հետևել մեր աշխատանքին։